կետից էի ուզում սկսեի խոսքս, բայց քանի պարոն Խաչատրյանը սկսեց այդ ուղղությամբ ասեմ, որ այդ հաճելի լինելու հետ կապված ձևակերպումի մեջ էր, ես հղում էի անում Սուրեն Պապիկյանի հայտարարությանը հանրայինի եթերում, որտեղ ինքը ասում էր, որ այո, պետք է նաև հանրության համար ցանկալի նաև հաճելի փոփոխություններ լինեն։ Իհարկե կոնտեքստը մի քիչ ավելի լայն է, բայց ուզում ասեմ դա այդտեղ իմ հեղինակային իրավունքը չի տեղ։ Երկրորդը ինչ վերաբերում է այն ձևակերպումներին, որ դա եղել է 21-ին ձեր կառավարության ծրագրում եւ նաեւ դրանով եք դուք շահագրգռված դա ունելու, ես հիմա ուրիշ կետեր կան, որը բացարձակապես ձեր շահեկան չի այդ համատեքստում ներկայացնելը։ Մի հատ կետ կարդամ, իհարկե ես ուրիշ բան էի ման գալիս, բայց այս կետն է գտա 21 թվականին ձեր կառավարության ծրագրում։ Օրինակ ասում է Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրավված լինել ՀԱՊԿ-ի աշխատանքներին, աշխատել պայմանագրային եւ փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման, կիրառման եւ այլն եւ այլն։ Հիմա 21 թվականին դեռ չեմ խոսում բանակցային գործընթացի հետ կապված, Արցախի հետ կապված դիրքորոշում եւ այլն եւ այլն, այսինքն այստեղ հղում անել ձեր կառավարության ծրագրին ասել դե գիտեք սրանով էր պայմանավորված միայն այս հանգամանքը, բնականաբար դա բոլոր հարցերի պատասխանը չի տալիս։ Հիմա ինչ վերաբերում է քննությունների հետ կապված խոսեցիք, ասացիք, որ այդ վերահսկողական ծառայության ֆունկցիան ստուգելու եւ գնահատական տալու շատ ավելի մեծ չափորոշիչների հիման վրա հիմնված, նաեւ ասացիք համալրման հետ կապված խնդիրների, այս օրենքի հետ կապված մտահոգությունների մեծ մաս ամեն դեպս իմ մոտեցումը ամենաառաջինը հենց կախված է կամ կապված է համալրման հետ կապված աշխատանքներին։ Գիտեք, դուք թվային առումով շատ ավելի լավ եք թեմային տիրապետում, բայց իմ շփումները, իմ ուսումնասիրությունները, իմ գնահատականները, որոնք փաստացի իրավիճակի հետ են կապված, անկեղծ ասած որևէ առնչություն չունեն ձեր լավատեսության հետ։ Ես իհարկե լավատեսության առումով պաշտպան հայրենացի հետ կապված, հա, իրականում ես էլ եմ կիսում այդ լավատեսությունը, որ այդ այնտեղ դինամիկա կա աճի, լավ ծրագիր է եղել, մենք էլ դրան կողմ ենք քվեարկել, այսինքն դա այս բան չեմ քննարկում։ Հա, կան բաներ, որոնք պետքա քննարկման ենթարկվի կամ փոփոխության միգուցե ենթարկվի, բայց համալրման հետ կապված մասով ես չեմ կարծում, թե մենք եկել ենք այն կետին հասել ենք, որտեղ այդ ռիսկերը ոչ միայն հաշվի են առնած, այլ են սպառնալիքները չեզոքացված են եւ դրա պայմաններում մենք շատ ավելի հեշտ կարող ենք գնալ այս թեմայով այս փոփոխությանը։ Միգուցե 3 տարի հետո, երբ որ այս թեման քննարկվեր մեկ այլ ֆորմատով, 3 տարի հետո շատ ճգնաժամեր կամ սպառնալիքներ կամ հաղթահարված լինեին, կամ դրանք չունենային այն առաջնայնությունը, որոնք ունեին։ Բայց այս տեսանկյունից ես երբ որ նայում եմ համալրվածության այսօրվա աստիճանին, ընդ որում տարբեր նախագծերի քննարկման ժամանակ նաև ձեր գործընկերներն են այդ մասին խոսել, նաև խորհրդանի ամբիոնից, ես կարծում եմ, որ այս թեման, այս շտապողականության մեջ դրսևորելը անվտանգության տեսանկյունից բազմաթիվ խնդիրներ ամեն դեպքում իր մեջ պարունակում է։ Ես ատեստացիայի համակարգի հետ կապված նաև ինչ է բերում, քանի որ դա ներկայացնում է նաև գրավչության բարձրացման ուղղված քայլ, եւ դրա հակասությունները միայն այդ ԳՌՏ քննությունով չեն արտահայտվում։ Հիմա տեսեք, 50-ամյակային կտրվածքով զորամասերում քննություններ են, չէ՞, հանձնում 6 ամիսը 1։ Հիմա եթե քննությունները հանձնվում են եւ այդ քննությունները ունենում են X արդյունք, բայց նաև զուգահեռ կա ատեստացիայի համակարգ, որով մենք գնահատում ենք, նոր որոշում ենք, թե ինչպիսի բարձրացում է ունենում տվյալ զինծառայողը, այստեղ սրա մեջ է արդեն հակասությունը գալի մտնում, որովհետև այնտեղ ունենում ենք մեկ այլ իրավիճակ, ատեստացիայի համակարգի հետ կապված լրիվ այլ իրավիճակ։ Եվ մեկ հանգամանք եւս միջազգային դինամիկայի առումով եմ ասում, ընդհանուր միտումները աշխարհում միգուցե կան նաև բացառություններ, բայց տանում են նրան, որ գրավչությունը ընդհանուր զինվորական ծառայության նկատմամբ մեծ թվով երկրներում իշխում է, նաև դա եվրոպական տարբեր երկրներում է արտահայտվում եւ նույնիսկ այն պարագայում, երբ որ սոցիալական երաշխիքներ են բարձրացվում, աշխատավարձեր են բարձրացվում, համալրվածության հետ կապված բազմաթիվ խնդիրներ են լինում, որ մշտապես ուղեկցում են եւ դրանով է նաև պայմանավորված, որ տարբեր երկրներում նաև քննարկում են պարտադիր զինվորական ծառայության վերականգնման կամավոր սկզբունքներով, այսինքն որոշակի պրոցեսներ են, որոնք փորձում են
լրացուցիչ համալրման խնդիր ապահովել եւ այս տեսանկյունից պարտադիր ժամկետային ծառայությունը որոշակի երաշխիքային, այսպես ասած, բազա է եղել երկարդարներ զինված ուժերի համար եւ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ ակնհայտորեն շտապողականություն են դրսևորում։ Սրա ունակ կդնենք նախընտրական, ինչպես դուք ասացիք, կամ մեկ այլ ձևակերպում կտանք, սա հարցի մեկ այլ մասն է, բայց այն, որ ակնհայտ այստեղ շտապողականություն կա, սա ուղղակի այստեղ արտահայտված է։ Շնորհակալություն։